Մոխրոտի երազները հեռուստասերիալում Խևոնդին Շահավետ գործարք են առաջարկում. Սկսել բիզնես և ներդնել գումար, որի չափը կազմում է 25,000 դոլար։ Խևոնդի ծանոթը ակնհայտորեն ցանկանում է ինչ-որ պատմություն սարքել նրա գլխին, քանի որ գիտի, Խևոնդը հիմար է։ Եվ ուրիշ մեկը, գաղափար չունենալով տվյալ բիզնեսի շահավետության մասին, հաստատ չէր էլ մտածի նման մեծ գումար ներդնել գործի մեջ, ուստի Խևոնդը որոշում է գրավադրել իրենց տունը։ Նա գալիս է և Անժելային ասում այդ մասին, վերջինս բնականաբար հունից դուրս է գալիս, որովհետև գիտակցում է, եթե գործը գլուխ չբերվի, ապա իրենք կհայտնվեն փողոցում 3 երեխաների հետ միասին։ Սակայն Խևոնդը գործի է դնում իր դերասանական հմտությունները և սկսում համոզել կնոջը համաձայնել։ Այնինչ ընդամենը մի քանի օր առաջ Խևոնդը կրկնում էր, որ այդ տունը Էլայինն ու Նարեկինն է, որ Անժելան ոչ մի իրավունք չունի այդ տան վրա։ Հիմա էլ եկել Անժելայից է թույլ տվություն վերցնում տունը գրավադրելու մասին։ Նա ինքն իր ձեռքով հետ է վերցնում այդ տունը երեխաներից ու գրավադրում։ Բացի այդ, նաև կինը զրուցում են, երբ Անժելան ասում է, որ ինքը այն գյուղի սաթիկը չի, որ ամեն ինչին համաձայնի։ Այս խոսակցությունը լսում է Էլան և սկսում գոռալ Անժելայի վրա։ Խևոնդն էլ այս անգամ զարմանալի կերպով պաշտպանում է Անժելային և ասում, որ շատ էլ ճիշտ է ասում ամեն բան Անժելան։ Էլան արդեն վերջնական հիասթափված այսքան բացասական վերաբերմունքից ու վիրավորանքից հեռանում է տանից առանց որևէ մեկին բան ասելու։ Երբ նա չի վերադառնում տուն, Խևոնդը սկսում է փնտրել դստերը։ Այդ գործում նրան է միանում նաև Ֆելոն։ Նրանք միասին գնում են Ռոբերտի տուն, այն հույսով, որ Էլան նրանց տանն է։ Սակայն Ռոբերտը անակնկալի է գալիս, իմանալով, որ Էլային փնտրում են իր տանը։ Նա հասկանում է, որ Էլային այնպիսի հոգեվիճակի են հասցրել, որ նա ստիպված է եղել հեռանալ տանից ու ոչ ոքի ոչինչ չասել։ Ռոբերտը հարձակվում է Ֆելիքսի վրա և սկսում ծեծել նրան, իսկ Խևոնդը բնականաբար պաշտպանում է իր սիրելի Ֆելոին։ Արտակն ու Մոնիկան էլ միանում մեկ թիմ են դառնում Ադամյան քույր ու եղբորը իրենցով անելու համար։ Մոնիկան համոզում է Հրաչուհուն, Հրաչուհին էլ Էմիլին և նրանք գալիս են Մոնիկայի ծննդյան տարեդարձին։ Արտակ Օգանեսովիչը հնարավորությունը ձեռքից բաց չի թողնում Հրաչուհու սիրտը շահելու համար, սակայն Հրաչուհին համարձակ աղջիկ է և բացահայտ ասում է նրան, որ ինքը Ժանոյին է սիրում։ Արտակի համար բնականաբար շատ տհաճ է լինում այս ամենը լսելը, սակայն իրականությունից չես փախչի։ Հարգելի հետևորդներ, ուր է անհետացել Էլան և արդյոք Ռոբերտին կհաջողվի գտնել նրան։ Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք նկարահանման հրապարակում և տեքստ ենք անցնում, կար, դիտեք Մոխրոտի երազները այսօր 21:30-ին Արմենիա-ՏՎ-ի եթերում։ Մեր նկարահանման հրապարակում բաժակով խփել են աչքիս։ Ընկերներ, եթե դուք քաղաքում վարում եք մեքենա և շատ զգուշ եք վարում, որպեսզի ձեր անիվները չվնասվեն, ես ուզում եմ ձեզ ասել, որ արխային վարեք, որովհետև քաղաքի բոլոր հնարավոր և անհնարին մեխերն արդեն իմ մեքենայի անիվների մեջ են։ Սա է շաբաթվա արդեն 3-րդ դեպքն է, ու ուզում հասկանամ, ես ինչն եմ սխալ անում։ Բարի Լույս, ես գնում եմ նկարահանման և եկել եմ իմ աղջիկներին հիշեցնելու, որպեսզի չմոռանաք իմ օնլայն շոփի մասին, որտեղ ներկայացված է այս պահին նաև ձմեռային տեսականի Հայ և Էջը։ Չմոռանաք այսօր 21:30-ին դիտել Մոխրոտի երազները։ Ընկերներ, եկել եմ հիշեցնելու, որպեսզի երկու շաբթից ուրբաթ 21:30-ին բաց չթողնեք Մոխրոտի երազները Armenia TV-ի եթերում, իսկ մենք աշխատում ենք ձեզ համար շատ մեծ սիրով, կսպասենք ձեր արձագանքներին, բոլորիդ լավ օր։ Ինչպես արդեն գիտեք, ես գտնում եմ Armenia TV-ում և ուզում եմ ծանոթացնել ձեզ, չնայած ծանոթ եք վստահ եմ, Մոխրոտի երազները, նաև Կույր աշխարհի նկարահանող խմբի աշխատակիցների հետ և իմ շոուտ սիրելի Արսենի հետ և Միսակի հետ, բոլորը ճանաչում եք վստահ եմ, մշտապես նկարահանող խումբն է, մենք շոուտ սիրում ենք իրենց։ Դի
Գինա Դամյան, ինձ թվում է հասկանում ես, չէ՞ որ պետք է բերանը փակ պահես ու ռեմոնտի մոտ ոչ մի բան չխոսես, թե չէ չես հասցնի դառնալ Գինա Դամյան։ Մեր նկարահանումները շարունակվում են, այնպես որ չմոռանաք այսօր 21:30 րոպեին միացնել Armenia TV-ին և դիտել Մոխրոտի երազները հեռուստասերիալի հերթական շատ հետաքրքիր սերիան։ Մեր նկարահանումները շարունակվում են։ Ինչ ես ին տեքստերը կրկնում։ Սցենարիստ տղա ես, քո բարերով ասա։ Հողեց։ Մի խոսքով 21:25-ին դիտեք իր երազները։ Չնայած նրան, որ ես սարսափելի հիվանդ եմ, վերջապես եկավ այն օրը, երբ ես պետք է գնամ գեղեցկության սրահ ու ներկեմ մազերս, մի քիչ կտրեմ, որովհետև վերջին անգամ Մոնտենեգրոյում եմ մազերս ներկել, ընկերույսը ներկել ու արդյունքը իրականում այդքան էլ չէր գոհացրել մեզ, առաջին իսկ պատահած պալետի ներկով էինք ներկել։ Հիմա գնում եմ սխալների ուղում կատարելու, իբր ոչ մի տեղս չի ցավում։ Հա, մոռացա ասել, ինչ էինք որոշել այդ պայմաններում ներկել, որովհետև կերացինից հետո մազերս 1-2 տոնով բացվել էին, իսկ ես պիտի վերադառնայի ու անցնեի նկարահանումներին, ու մենք սուպերմարկետից նույնիսկ վրցին չգտանք մազ ներկելու ու ներկեցինք ատամի խոզանակով։ Բոլորին հիմա ես եւ այս երիտասարդը ուսնում ենք այս մեծ նոր շորտովի կալիսոն, այո։ Դե ի՞նչ Ու եք եթում։ Այն դե։ Չէ, ես մենք սկիզբ ավտոդրում։ Ոչ իչ։ Նայ, մամ, հիմա պետք է մաքսիմալ բնական ու ազնիվ լինես։ Չէ, չէ, ես երբ ազնիվ չեմ, իմ հետ ազնվությունն այն, որ ուզում ես իմանա, ասի իմ հետ ազնվությունն այն տունը քանդել։ Ոնց։ Մամ, քո տունը քանդվել է։ Չէ, չի քանդվել, բայց ամեն վարկյան կարող է քանդվի։ Բայց գիտես ինչի՞, ես այսպես լարված ապրում, լարված։ Մամ, մեկ էլ պետք է ֆիլտր դնես։ Ուհ։ Չո՞ւ ես ասես, ես այնքան գեշեմ, որ դեմքից մի հատ էլ ֆիլտր դնեմ։ Մամա, ֆիլտր չէ։ Ֆիլտր։ Ֆիլտր։ Համեն ինչ ես նեղանում, ես ինձ եմ օգտագործում։ Դու օգտագործի, ես չեմ օգտագործում։ Ո՞տեն։ Ոչ, բոս մեկ բնական, բնակ, այս ո՞ն ձեր բնականը, ես հիմա նայում եմ մի։ Ու չեմ ճանաչում։ Ես հիմա նայում եմ մի, ու չեմ ճանաչում սովա։ Կամա, որ ցեց գումար աշխատում։ Լուրջը մաս Արավոտը ինձ համար այսօր բարի չէր, ավելի ճիշտ գիշերվանից բարի չէր, որովհետև ես հիվանդացել եմ սարսափելի կոկորդի ցավ, գլխացավ, տաքություն ու եկել եմ նկարահանման, որովհետև ընդհանրապես տարբերակ չկա տանը մնալու ու բուժվելու։ Վլադն էլ եկավ։ Մաֆտոյի մեջ ծուխը չկա տալիս։ Հա, նստի Վլադ։